Մենք շահագրական դիրքում եղանք առաջին Արցախյան պատերազմի ժամանակ այդ նույն բանի, այսինքն այնտեղ կներես շահեկան եղավ նաև, որովհետև հեն հարձակման պահին հասարակությունը բավականաչափ մոնոլիտ էր։ Մոնոլիտ։ Այն աստիճանի, որ մինչև ես ինքնաթռից իջա, մինչև սկսեցի իրավիճակին ծանոթանալ, Մանվելը, որին տանջամահարեցին, արդեն մի քանի հազար մարդով այնտեղ էր, եւ ինձ ականատեսն ա պատմել, եւ ոչ թե Մանվելը։ Այդ 18 տարեկան տղաները ուրախությունից պարում էին։ Ասում են, Մանվելն եկավ, փրկվեցինք։ Հասկանում ես, այսինքն էդ էր, մենք ոչ թվաքանակով էինք Ադրբեջանից շատ, հա, իրանք գրեթե 3 անգամ մեզնից շատ էին։ Իրանց զորակոչային ռեզերվը եւ պահեստազորը շատ ավելի մեծ էր։ Ոչ սպառազինությամբ էինք իրանցից առավել։ Մերը ոգին էր, նվիրվածությունը։ Եվ դա իր գործը արեց։